Ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք անցկացված ընտրությունները, ինչ դիտարկումներ ունեք դուք։ Կարծում եմ, որ մեկի համար գաղտնիք չի, որ եւ նախընտրական փուլում եւ քվեարկության օրը տեղի են ունեցել մասսայական խախտումներ եւ կարծում եմ, որ եթե մենք օրինակ 17 թվականին անցկացնեինք այսպիսի ընտրություններ, ապա եվրոպական դիտորդները անպայման կֆիքսեին հետեւյալ նախադասությունը, որ եւ նախընտրական փուլում եւ քվեարկության օրը ընտրություններն անցել են համատարած խախտումներով։ Բայց ես չեմ ակնկալում, որ հիմա այդ դիտորդները այդպիսի արձանագրում կանեն, հասկանալի պատճառներով չէ, որովհետեւ այդ նախընտրական փուլում իրենց քաղաքական ղեկավարները ամբողջական սատարում են հայտնել այսօրվա իշխանություններին եւ կարծում եմ դա այդ մարդկանց կաշկանդի։ Ամեն դեպքում արձանագրումները արվել են, նշվել են նաև վարչական ռեսուրսի օգտագործման Այդ մի բան է, երբ որ ասինքն թեթև տենց նշում են, այդ էլ չէին կարող ընդհանրապես չնշել, որովհետև դե շատ ակնհայտ էր էլի։ Իմ ասած ձևակերպումը դա այն ձևակերպումն է, որ ընդհանրապես դիտորդները տալիս են վատ ընտրությունների։ Իսկ